բիզնեսի ֆինանսավորման ոլորտում Արարատ բանկի եւ Նիդեռլանդների ձեռնարկատիրական զարգացման բանկի երկարամյա համագործակցությունը ընդլայնվում է, մտնում նոր փուլ։ 25 միլիոն դոլարի վարկային պայմանագիր են ստորագրում Մհեր Անանյանն ու Ռուհի Քոզգուն։ Նոր վարկային միջոցների 40%-ը կուղղվի կանաչ ծրագրերի ֆինանսավորմանը, 60%-ը սոցիալական անհավասարության կրճատմանը։ FMO-ի հետ արդեն մեր համագործակցությունը 10 տարուց ավել, ըստ էության խարսխված է արդեն լավագույն ավանդույթների հիման վրա եւ ստեղ ոչ միայն ֆինանսական աջակցությունն է, այլ նաեւ տեխնիկական աջակցություն, մասնագիտական առումով մեր աշխատակիցների վերապատրաստում, ավելի հարցերին ճկուն մոտենալու եւ ըստ էության մենք պատրաստում ենք ծրագրերի իրականացումը եւ վարկառուներին եւ աշխատակիցներին, որպեսզի բոլորս միասին կարողանանք հաջողենք։ We have a long-lasting relationship already for more than a Արարատ decade. բանկի հետ մենք ունենք երկարատև հարաբերություններ, ավելի քան մեկ տասնամյակ, եւ կարող եմ ասել, որ բանկը շատ առումներով իսկական առաջատար է։ FMO-ի տրամադրած նոր վարկը կնպաստի բնապահպանական ծրագրերի, փոքր բիզնեսների եւ կանանց կողմից ղեկավարվող ձեռնարկությունների զարգացմանը մի երկրում, որտեղ բնակչության գրեթե 30%-ը գտնվում է աղքատության շեմին։ Արարատ բանկի համար ռազմավարական նշանակություն ունի կանաչ եւ սոցիալապես կարևոր ծրագրերի իրականացումը, որոնք նպաստում են մեր երկրի կայուն զարգացմանը եւ նվազեցնում սոցիալական անհավասարությունը։ Սա լուրջ ազդակ կլինի փոքր եւ միջին ձեռնարկատերերի համար, համոզված է Արարատ բանկի տնօրենը։ FMO-ի հետ բանկի համագործակցությունը սկսվել է ավելի քան 10 տարի առաջ 15 միլիոն դոլարի վարկային պայմանագրով։ Այս ընթացքում ներգրավված ընդհանուր գումարը կազմում է մոտ 100 միլիոն դոլար։ FMO-ն ֆինանսական միջոցներից բացի ապահովում է նաև տեխնիկական աջակցություն, իրականացնում մասնագետների վերապատրաստում։ 3 տարի առաջ մեկնարկեցինք Նասիրա ծրագիրը, որը առաջին անգամ տարածաշրջանում կնքվեց հենց Արարատ բանկի հետ։ Այսօր արդեն Հայաստանում մի շարք բանկեր այդ ծրագրով աշխատում են, նույն FMO-ի հետ ունեն կնքված պայմանագրեր, բայց առաջինը մեկնարկը տրվել է Արարատ բանկով։ Նասիրա ծրագրի ամբողջ իմաստը նա էր, որ ենթադրենք գրավների առկայության պարագայում կրկնակի անգամ վարկավորում էինք այն խավերին, որոնք որ խոցելի են եւ նոր են մտնում բիզնես։ Սրանք մեծ ռիսկեր են եւ այդ ռիսկերի զսպման մեխանիզմները հենց FMO-ն առաջարկել է մեզ, այսինքն այդ վարկային պորտֆելների երաշխիքների ապահովում։ We are very happy about this. Մենք շատ գոհ ենք ծրագրի արդյունքներից, հակառակ դեպքում 10 տարի շարունակ վարկային միջոցներ չէինք ուղղի Արարատ բանկին։ Մենք ուսումնասիրել ենք նաև նախորդ տարիների արդյունքները։ Դրանք իսկապես նպատակային են ծախսվել։ Մենք նաև ունենք հստակ ուղերձներ, որ տարբեր նպատակներով տրամադրված վարկերից մարդիկ լուրջ շահույթներ են գեներացնում։ Երկու ֆինանսական հաստատությունների հաջողված համագործակցությունը հաշվի առնելով Ռուհի Քոզգուն նշում է. Արարատ բանկը FMO-ի նախընտրելի գործընկերներից է Հայաստանում, ուստի առաջիկայում կլինեն նոր պայմանագրեր։